Չնայած աշխարում քաղաքական լարվածությանը եւ սոցիալ-տնտեսական բարդ իրավիճակին, ԵԱՏՄ-ն հետևողականորեն իրականացնում է ինտեգրացիոն օրակարգը, խորացնելով գործակցությունը միության անդամ երկրների միջև, հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Բացման խոսքով ելույթ ունենալով Երևանում տեղի ունեցած ԵԱՏՄ միջկառավարական խորհրդի նիստի ընդլայնված կազմով հանդիպման ժամանակ։ ԵԱՏՄ կայացման գործընթացում մենք լուրջ հաջողությունների ենք հասել։ Ստեղծվել է ծավալուն ընդհանուր շուկա, նկատելիորեն աճել են փոխադարձ առևտրի ցուցանիշները։ Հայաստանի ապրանքաշրջանառությունը ԵԱՏՄ երկրների հետ ընթացիկ տարվա հունվար-օգոստոսին հասել է 2.8 միլիարդ դոլարի, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճել է 74%-ով։ Ընդ որում Հայաստանի արտահանումն ավելացել է 2 անգամ, իսկ ներմուծումը 58%-ով։ Իր ելույթում Հայաստանի ղեկավարը անդրադարձավ նաև էներգետիկ ոլորտում Եվրասիական տնտեսական միության ընդհանուր ճյուղային շուկաների ձևավորմանը, ինչը ըստ Փաշինյանի դառնում է ոչ միայն ԵԱՏՄ-ի մասին պայմանագրի դրույթների կատարման խնդիր, այլև տնտեսական ինտեգրման ներուժի իրացման և արդյունաբերության ոլորտի լիարժեք զարգացման ռեսուրսային հարթակի անհրաժեշտ պայման։ Մենք պատրաստ ենք քննարկման և միության բոլոր անդամ պետությունների շահերի հաշվի առնման և փոխընբռման վրա հիմնված կառուցողական երկխոսության, գազի ընդհանուր շուկայի ձևավորման մասին միջազգային պայմանագրի նախագծի որոշ դրույթների կարգավորման ուղղությամբ, որը իրականացումը թույլ կտա անդամ պետություններին ամբողջ ծավալով օգտվել գազի ընդհանուր շուկայի առավելություններից։ Հակառակ դեպքում ԵԱՏՄ անդամ երկրները մինչև երկկողմ համաձայնագրերի ավարտը չեն կարողանա օգտագործել գազի ընդհանուր շուկայի ներուժը։ Իհարկե, սա շատ զգայուն թեմա է և մեզ բոլորիս անհրաժեշտ է հասկանալ գնային հորիզոնի շրջանակ, առնվազն միջնաժամկետ հեռանկարում։ Փաշինյանն առանձնացրեց նաև ԵԱՏՄ ներքին շուկայում առկա խոչընդոտների վերացման խնդիրը, այս համատեքստում էլ շեշտելով, որ այդ խոչընդոտների վերացումը ներքին շուկայի կայունության ապահովման կարևոր բաղադրիչ է։ Դա պետք է լինի շարունակական գործընթաց, որի արդյունավետությունն ու օպերատիվությունը մեծապես կախված է միության անդամ պետությունների և մարմինների համակարգված աշխատանքից, ինչպես նաև փոխզիջումային լուծում գտնելու պատրաստակամությունից։ Ռուսաստանի վարչապետ Միխայել Միշուստինն էլ իր հերթին խոսեց ԵԱՏՄ անդամ պետությունների միջև ապրանքաշրջանառության մասին։ Նրա խոսքով ապրանքաշրջանառության առկա դինամիկան արտացոլում է ինտեգրացիոն գործընթացների դրական ազդեցությունը։ Նախորդ տարվա ընթացքում միության անդամ պետությունների միջև փոխադարձ առևտրի ծավալը հասել է առավելագույնին՝ մեր միավորման գոյության ողջ ընթացքում։ Այն գերազանցել է 73 միլիարդ դոլարը, դա գրեթե 33%-ով ավելի է 2020 թվականի համեմատ։ Ինչ վերաբերում է պարենային ապրանքների և գյուղմթերքի ոլորտին, ապա այստեղ էլ աճը մոտ 21% է, իսկ փոխադարձ մատակարարումների ֆիզիկական ծավալն էլ աճել է 11%-ով։ Այս համատեքստում անդրադառնալով նաև ազգային արժույթին, Միշուստինը նկատեց. Ռուսական ռուբլին շարունակում է մնալ հաշվարկների հիմնական արժույթը և օգտագործվել է 72% վճարումներ կատարելու համար։ Իսկ այժմ էներգակիրների մասին։ Ռուսաստանի վարչապետը նշեց, ամբողջ աշխարում էներգակիրների գնի կտրուկ թանկացման ֆոնին ԵԱՏՄ անդամ պետությունները հուսալիորեն պաշտպանված են էներգակիրների գների չհիմնավորված թանկացումից։ Մեր միությունը հուսալիորեն պաշտպանում է դրա մասնակիցներին էներգակիրների արժեքի չհիմնավորված ուռճացումից, ինչն ապացուցում է ինտեգրման մեր ընտրած ռազմավարության նախկինում կնքված միջկառավարական համաձայնագրերի կատարման ճշտությունը։ Մինչդեռ Ղրղստանի վարչապետ Ակիլբեկ Ժապարովի ելույթը լավատեսական չէր։ Պետք է նշել, որ աշխարհում տնտեսական զարգացման կանխատեսումներն այնքան էլ մխիթարող չեն։ Սպասվում է տնտեսական աճի տեմպերի կտրուկ անկում և համաշխարհային տնտեսության ռեցեսիա հետագա տարիներին։ Ժապարովն առաջարկեց ԵԱՏՄ երկրների տնտեսությունների կայունության բարձրացման համար անցկացնել տնտեսական կոնյուկտուրայի մոնիթորինգ համաշխարային և տարածաշրջանային մակարդակներում, նաև
անհրաժեշտության դեպքում ընդունել միջոցառումների հակաճգնաժամային փաթեթ։ Հանդիպման ավարտին միության անդամ երկրների վարչապետները պայմանավորվեցին համատեղ գործողություններ իրականացնել փոխադարձ առևտրում նոր խոչընդոտներ թույլ չտալու համար։ Ձյանադավցյան, Free News, Ազատ լուրեր։